Ես ձեզ ասեցի ամենայն ազնվությամբ։ Մենք մեր առաջարկությունը առաջ ենք, թող այտենց բոլորը սարքեն, այսքան ժողովուրդը, այսքան մարդ չէ, որ այսքան մարդ է կանգնած, օրինակ համար 1000 հոգի, էսի 1000 հոգի չէ, էս 1000 հոգի ԱԶ-ի տերը, ամեն մեկ ունի աշխատողներ, ամեն մեկն էլ իր յուրաքանչյուր ունի իր ընտանիքը։ Այսինքն էս սրա այս խոսքը մի, չգիտեմ, 20,000 հոգու մասին է, որովհետև ամեն մեկը իր ընտանիքն ունի, ամեն մեկը իր տունը տեղ ունի, քանի հոգի մարդ է դառնում։ Էս 1000 հոգի ԱԶ-ի տերը չէ, ԱԶ-ի տերը ամեն մեկը ունի, օրինակ համար երկու աշխատող, ամեն մեկը ունի ընտանիք, 3-4 հոգի, բաղկացած 5 հոգի, դա այդ բազմապատիկ դառնում է ինչքան մարդ։ Ինչքան էլ ասում են, չգիտեմ, դե դառնում է գործազուրկ են դառնալու մարդիկ։ Դա որոշում չի էդի, որ չգիտեմ, մի քանի ամիս հետո մեզի ասեն փակեք, գնացեք, էլ էս հիմա ոնց որ կանգնել ենք փաստի առաջ, մի քանի ամիս հետո ենք այդ փաստի առաջ կանգնելու։ Հիմա թող հասկանանք ինչ ա լինում, կամ մի ամիս հետո մեզի դուրս հանելը, էդի չգիտեմ, ոչ մի ձևի մարդկային չէ այդ ամեն ինչը անելը, էլի։ Այսինքն մեկ ամիս ժամանակն էլ դուք ողջամիտ չեք համարում, Մի ամիսը, մի ամիսը ոնց մարդիկ բոլորը ապրանք են բերում, Չինաստանից ապրանք է գալիս, մի ամսից, երկու ամսից հետո ապրանքը ստանում են, դուք ասում եք մի ամիս հետո հելը կամ ամսու կես հետո հարեք։ Այդ հանելու ժամանակ մարդիկ էլ այդ ապրանքը չեն էլ ստացած լինելու։ Այդ ինչ անենք այդ մարդիկ։ Էդի չգիտեմ, էդի բոլորիս հարցն է էդի։ Այդ մի օր էս շուկան, մի օր էն շուկան, հասկացանք մոլ, այդ խիստ տենց բոլորս լենք, սաղս բոլորս մոլից ենք հագնվում։ Մոլի հագ հաճախորդը լիքը մոլ կա, լիքը։ Օրը մի հատ մոլ է բացում, թող այդ մոլի հաճախորդը գնա իր մոլի առևտուր անի, բայց մենք սա տարիներով ջանք ենք թափել, լիքը հաճախորդներ ունենք։ Այդ բայց ընեն չէ, այդ հաճախորդների համար հիմա գիտեմ լիքը կոմենտարիաներ կգրեն, այտենց պատրաստ են, հիմա չգիտեմ թուրքական, այդ որ չգիտեմ, այդ տերանովական մյուս տաներ չեմ, ոչ մեկին չեմ վարկաբեկում, ամեն մեկը ոնց ուզում է թող իր տունը պահի, բայց հիմա այդ դրանք թուրքական չեն կամ չգիտեմ ինչ է։ Ես հիմա իմը կոշիկ է, տեղական արտադրանք է, ընդհակառակը, տեղականի միշտ ասում են արտոնություն տանք, արտոնությունը ո՞րն է, որ փակվի, փակվի ինչ անենք, չգիտեմ, այդտանք ինչ անենք, մտածենք որդուց ինչ հայթաթենք մեր ընտանիքը պահենք, մենք ողորմություն չենք խնդրում, ուղղակի ասում ենք ավելի լավ, բարելավեք պայմանները, աշխատենք։ Ոչ մեկս ինչ որ չգիտեմ, մենք մեր պետության հարկերը վճարում ենք, ամեն ինչ անում ենք։ Այդ որ թոշակը բարձրանում կամ ինչ-որ բան, այդ էլ յուրաքանչյուրս ամեն մեկս ինձ բռնած յուրաքանչյուր մարդու համար այդ հարկի վճարվում է պետության համար։ Նրանց ինչ որ Մեկ որ Խաչատուր Սուքիասյանը ընդառաջելու է ձեր դիմումին։ Մենք հուսով ենք պարոն Սուքիասյանին մենք հարգում ենք, պարոն Սուքիասյանը միշտ էլ ասել է, որ մենք տեղականին էլ, չգիտեմ, ուզում ենք արտոնություն տանք։ Հիմա արտոնությունը ո՞րն է, փակվելով է արտոնությունը։ Հիմա վերջնարդյունքում ինչ որոշվեց։ Դեռ չգիտենք, խոսանք, որ հասկանանք, տնօրենությունը որոշի ժամանակ, թե ինչքան ժամանակ կտան, բայց չգիտենք ինչքան ժամանակ կտան։ Հիմա մենք էլ չենք ուզում մտնենք ներս, մինչև հասկանանք, պետք է, չգիտեմ, 4 օր էլ, մի ամիս էլ կարանք մնանք, մինչև հասկանանք, թե ինչ ա լինում, հարցի լուծումը մեզ սրտով ա լինում, թե չէ։ Իսկ որ ասում են մեկ օր հետո, մեկ օր հետո ինչ պատասխան են տալու։ Ոչ մեկս չգիտենք, ինչքան դուք գիտեք, այդքան էլ մենք գիտենք, չգիտենք ինչ պատասխան են տալու։ Քննարկում էր, որ ասել են այն, որ մոլերը կկառուցվեն, այնուհետև նաև ձեզ կտրամադրվի տաղավար։ Հենց դա բացառվում է, որ մեզ չի տրամադրվելու մոլերը։ Թե որ տոնավաճառը լինում, այսինքն սիրում բուտիկներ կարա լինի, սիրում խանութներ, մենք էլ ենք ուզում նորմալ լավ մարդկային պայմաններում աշխատենք, հաճախորդն էլ գա, հաճախորդն էլ իրան լավ զգա, մենք էլ մեր հերթին լավ զգանք։ Ճիշտ է, որ ձեզ առաջարկվել է Երևան տոնավաճառի երրորդ հարկ։ Հա, կա այտենց բան, առաջարկվել է Երևան տոնավաճառում, բայց նենց չի, որ Երևան տոնավաճառը չեմ կարծում, բայց սենց, չգիտեմ, լագիշներ, որ մտածենք, այսինքն եկա տոնավաճառը, հա, որ հիմա ինքը արդեն պատրաստի տոնավաճառը կարա լինի։ Չեմ կարծում էլ եկա տոնավաճառը տեղավորվի տոնավաճառի մեջ, որ այդ տոնավաճառում արդեն աշխատում են։ Եթե տեղ էլ կա, ինչ որ բնականաբար տենց անիմաստ տեղեր են, որը չգիտեմ, պետք է եթանք տենց ամիսներով նստենք, տենց հաճախորդ տենանք, ոնց ենք որսում, հա։ Ներողություն, իսկ դուք տեղեկություն ունեք այդ 3-4 բրենդները ովքեր են ներկայացված լինելու։ Ինչ որ անիմաստ սուտ բան չենք ասի, ես ինքս չգիտեմ, ես դաժե կարծում երևի իրանք էլ չգիտեն, էլի։ Այս խոսակցությունը երեկվանից է սկսվել, թե վաղուց վանից կար։ Չէ, խոսակցությունները վաղուց սենց որ սենց են որ հայավարի տենց ամեն մեկը իր մեջ, բայց ոչ մեկ չէր բարձրաձայնում ու էլի չեն բարձրաձայնել, մենք ենք այդ ոնց որ ներքին խոսակցությունով հասկացել ու երեկ էլ ասվել է, երեկ է ասվել, օֆիցիալ երեկ է ասվել։ Բանավոր ընդ որում։ Հա, բանավոր, հա։